վստահապես վարչապետը կարող է ցույցում տալ քրեական գործառույթի համար։ Ես նոր դրա մասին էի խոսում, որ ինձ հայտնի չէ, թե ինչ է նշանակում այդ գրավում։ Երբ որ վարչապետը կպարզաբանի, կմեկնաբանենք, այսինքն դուք ուզում եք ես մեկնաբանեմ մի բան, որը հայտնի չէ։ Բայց ցույցումը հնարավոր է։ Ինչ կա ցույցում կատվել, մեր ջան, ինչ իմանամ։ Կարող ինֆորմացիա ունեցել իր հարազատի մասին, տվել է այդ ինֆորմացիան իապա մարմիններին, որի հիման վրա հարուցվել է կամ կհարուցվի քրեական գործ։ Բայց ցույցում չէ։ Դեպի ցույցում, ցույցմունք, իմ անմիջական ցույցումով այդ ինֆորմացիան ես կարծում եմ տեղեկություն այն կփոխանցել։ Կերպությունը փոխանցել, որ գործ հարուցեն, բայց ասում ես ենթադրյալ հանցագործության մասին։ Բայց ասում ես ասել եմ, որ գործ հարուցեն։ Իսկ նրանք համանդրությամբ վարչապետը չի կարող որևէ իրավապահ մարմնի ասի, որ գործ հարուցեն։ Կարող է գրավոր դիմել, ներկայացնել հանցագործության մասին տեղեկություններ, ինչպես ես կարող եմ եւ նաեւ դուք, եւ գործը կամ հարուցեն, կամ չհարուցեն։ Որ մասնալ մաֆիա անձնի պաշտպանն է նշել, որ ոչ չի կարող որևէ վարշավետ նույն բանը ես ասացի հիմա դեմար պետք է իրան խնդրենք պարզաբանի որ ինքը ուղակի ինֆորմացիան է փոխանցել իմացել է որ իր հարազատը ինչ որ ապօրինության մեջ է եւ այդ ինֆորմացիան փոխանցել է որ քրեական գործառույթի իսկ ֆեյքերի դեմ այդ երեք հայտարարած բայց այդ ֆեյքերի դեմ ֆեյքերից ամենաշատ դժուար զգուսակցությունը մենք ենք ու երևի ես եմ եւ այդ առումով անհնար բան, այսինքն ես դրա լուծումը չեմ տեսնում։ Դրա լուծումը նախ մեր հասարակության քաղաքացիական գիտակցության բարձրացման մեջ է, որ ամեն ինչին չհավատան։ Այդ մեկ եւ երկրորդը նաեւ մեդիա գրագիտության հարց է, որ մարդիկ տեսնեն, որ կայքը ինչա ներկայացնում Իրանից եւ արդյոք կարելի է դրան հավատալ թե ոչ։ Ամենօրյա ռեժիմով մեզ վրա աղբել է ծվում։ Ամենօրյա ռեժիմով։ Կայքերով, բաներով, գրառումներով, ոչ ֆեյք, ոչ եւ կան այդեղ ֆեյքեր եւ կան իրական օկտատերեր։ Իսկ մեշյուրի ԱԱԾ-ն ազբաղվում գրանցում։ Չէ, վատա որ ԱԱԾ-ն ազբաղվելու, որտեւ ԱԱԾ-ն ԱԱԾ-ի գործառույթը չի դա։ ԱԱԾ-ի գործառույթը կլինի, եթե օրինակ Թշնամին փորձի մեդիա հարցակման ենթարկել կամ մեդիա մանիպուլյացիաների միջոցով հանրային կարծիքի վրա ազդել, այս մասով կարող է լինել ԱԱԾ-ի գործը։ Բայց որ Հայաստանում մարդիկ կանտորաներ են պահում, որ իրանց գովան կամ որ իրանց հակառակորդներին մեդիա դաշտում ոչնչացնեն, դա ԱԱԾ-ի գործառույթ չի։ Ըստ ձեզ դա քանի տոկոսով է ազդեցություն ունենում հանրության վրա ֆեյքերի։ Շատ լավ ունենում է, շատ լավ ունենում է ազդեցություն, շատ ընդդիր այդ ազդեցությունը ունենում։ Հիմա նայեք, ես հարցազրույց եմ տալիս, ասենք շատ կարճ ժամանակ անց մոտավորապես 25-30 դիզլայք է առաջանում հարցազրույցի տակ։ Պետք է ասեմ, որ օրինակ վերջին 2-3 ամիսների ընթացքում մեր դեմ իրականացված հակակարողջության արդյունքա դա։ Մինչև էլ չկար։ Ինչ որ փուլում էլի կար, այսինքն դա հետո տենդենցիա այնպեսին է, որ մեկ բարձանում է, մեկ իջնում է։ Մեկ դա դադարացնում են, մեկ մի կանտորա փակվում է, ուրիշը բացվում, բայց վերջին հաշվով դա ազդում է սովորական մեր քաղաքացիների գյուղում մեկը նստած իր համակարգչի դեմը նայում է, որ օրինակ ինչ որ ուղի եթերի տակ, հա, ասենք 50 հոգի ինձ հայհոյում է։ Ինչ որ բան եմ խոսում։ Նա այդ մեկնաբանությունները կարդալով կարող է դա ազդի իր կարծիքի վրա։ Ուրեմն ես մարդ շատ ված մարդ է, ես ի՞նչ անում ես մարդ, ես մեր երկիրը կործանման է տանում, ես ի՞նչ անում։ Եվ ես ամեն ինչը կեղծ սարքված բաներ է։ Ո՞նց են որոշելու, որ կեղծ է։ Ո՞նց են որոշելու, օրինակ մարդկանց մեղադրում են կներ, մարդկանց մեղադրում են տարբեր բաների մեջ։ Օրինակ ընդդիմությանը, ասենք 50 տարի մեղադրում են, որ ընդդիմությունը ծախված է, չէ՞։ Երբ որ երկ դաշինքում էինք ինձ, Փաշինյանին, բոլորիս։ Հիմա բանը, Փաշինյանը իշխանությունն է, վարչապետն է, բան էլ չեն մեղադրում, որ ինքը իշխան։ Հա մենք մնացինք ծախված, հա։ Մի օր որ մենք գանք իշխանությանը, միշտ կլինեն ծախ։ Այսինքն այս աբսուրդը, այս ապուշության, որ անսահման սահման չունի, երի միշտ մտածեմ, որ ապուշությունը սահման է, սա անսահման է։ Այսինքն ինչքան կարելի է մարդկանց մեղադրել ինչ որ բաների մեջ, որի գետ մեկ փաստ չի ներկայացվի երբևէ։